Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վանաձորում մասնակցել է «Իմ քայլը» հանուն Լոռու մարզի ներդրումային բիզնես համաժողովի ցուցահանդեսին, որին մասնակցել է նաև Հայաստանի ու արտերկրի մեծաթիվ գործարարներու ներդրողներ։ Ողջունելով համաժողովի մասնակիցներին, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ հիմնական հարցը, որն այսօր կախված է օդում, հետևյալն է. «Կարող է արդյոք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալ տնտեսական հեղափոխություն, և կարող են արդյոք կառավարությունը ժողովուրդը հասնել մի արդյունքի, որը միջազգայինորեն ընդունված է համարել տնտեսական հրաշք»։ Բիզնես համաժողովի ընթացքում ներկայացվել են Լոռու մարզում տուրիզմի գյուղատնտեսության արդյունաբերության տեղեկատվական տեխնոլոգիաների և մի շարք այլ ոլորտների զարգացման ուղղված ներդրումային ավելի քան 50 ծրագրեր, որոնք կարող են դառնալ շահութաբեր բիզնեսի հավակնոտ առաջարկներ ներդրողների համար։ Համաժողովի շրջանակում կազմակերպվել են ոլորտային քննարկումներ։ Բացվել է նաև տեղական արտադրանքի էքսպո ցուցահանդես շուրջ 40 ընկերությունների մասնակցությամբ։ Վարչապետ Փաշինյանը շրջել է ցուցահանդեսով ծանոթացել ներկայացված արտադրանքին։ Հիմնական հարցը, որ այսօր կախված է օդում, հետևյալն է. Կարող է արդյոք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալ տնտեսական հեղափոխություն, և կարող են արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ժողովուրդը հասնել մի էֆեկտի, որը միջազգայինորեն ընդունված է համարել տնտեսական հրաշք։ Այս հարցի պարտասխանը, կարծում եմ, ակնհայտ է, և այն ժողովուրդը, որ ի վիճակի է եղել իրականացնել և հասնել մի էֆեկտի, որը մենք լիարժեք կարող ենք անվանել քաղաքական հրաշք, ուրեմն տնտեսական հրաշքը նույնպես մեր հասանելիության տիրույթում է։ Տնտեսական հեղափոխությունը ըստ այդմ մեր կարևորագույն առաջնահերթությունն է, բայց մենք պետք է հասկանանք ի վերջո, որոնք են այդ տնտեսական հեղափոխության պարամետրերը և ինչպես են դրանք ստեղծվում։ Տնտեսական հեղափոխության պարամետրերը նոր աշխատատեղերն են, եկամուտների նոր մակարդակը, բարեկեցության նոր մակարդակը, այսինքն տնտեսական հեղափոխության արգասիքը առաջին հերթին բարեկեցության նոր և բարձր մակարդակն է։ Բայց ովքեր են ստեղծում այդ ամենը, ովքեր են ստեղծում, և ընդհանրապես տնտեսության մեջ որևէ բան, ով է տնտեսության մեջ ստեղծվող որևէ արդյունքի հեղինակը, այդ արդյունքի հեղինակը մարդն է, բացառապես մարդը, և մենք ուզում ենք մարդուն քաջալերել, մարդուն աջակցել, մարդուն խրախուսել, որ նա ստեղծի այն, ինչը ստեղծելը իր հնարավորությունների տիրույթում է։ Ինչպես ենք մենք պատրաստվում քաջալերել։ Խոսքով, այո, նաև խոսքով, որովհետև ցավոք սրտի մեր իրականության մեջ ընդունված է թերագնահատել խոսքը և խոսքի արժեքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վանաձորում «Իմ քայլը» հանուն Լոռու մարզի ներդրումային բիզնես համաժողովի շրջանակում մի խումբ գործարարների հետ քննարկել է տարբեր ներդրումային ծրագրեր, որոնք իրականացվելու են տնտեսության առանձին ճյուղերում։ Գործարարները կառավարության ղեկավարին են ներկայացրել իրենց նախաձեռնությունները, որոնք միտված են նոր արտադրությունների հիմնմանն ու աշխատատեղերի ստեղծմանը։ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը պատրաստ է իր գործիքակազմերի շրջանակում օժանդակություն ցուցաբերել ծրագրերի արդյունավետ իրականացման գործում։ Այնուհետև կառավարության ղեկավարը ներկայ է գտնվել համաժողովի շրջանակում ներկայացված ներդրումային ծրագրերի քննարկմանը։ Ծրագրերը նախատեսվում են իրականացնել գյուղատնտեսության, մեքենաշինության, զբոսաշրջության ենթակառուցվածքների ոլորտներում։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է տեխնոլոգիական կենտրոնի գործունեությունը և հորդորել այնտեղ տեղակայված սկսնակ ընկերություններին ներկայացնել արդյունավետ ծրագրեր, որոնց իրականացմանը կառավարությունը պատրաստ է ցուցաբերել անհրաժեշտ օժանդակություն։ Եթե ժամանակ ունենք, հետաքրքիր պրոյեկտ ունենք հայկական շուկայի համար ցույց տանք։ Ուրեմն կայք ենք պատրաստել, որը մի ոլորտի խնդիր է լուծում, դրանք ոսկու շուկայում ոսկյա զարդերի վաճառքով զբաղվող անձինքեր, ՍՊՆ-ներ, կամածներ, նրանք հնարավորություն ունեն մեր կայքում մոբայլ հավելվածի միջոցով նկարել իրենց զարդերը, զարդերը ավտոմատ կերպով ավելանում են կայքում։ Այդ հարցը հիմա ինքը թեմայի վիճակում է, այդ լուծումները արդեն հետագայում պետք է լինի։ Ներկայացնեմ մեր ընկերությունը, Hightech Data ընկերությունը,
հայտեկեցել է, որ նախ էլեկտրոէներգիայի խնայում համակարգը մարդկոցը կարող են փոխել ամեն 6 տարին մեկ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վանաձորում ծանոթացել է թիվ 7 հիմնական դպրոցի կառուցման շինարարական աշխատանքների ընթացքին, որոնք համակարգում են տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունը եւ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Դպրոցը կառուցվում է սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում, որն իրականացվում է կառավարության եւ ասիական զարգացման բանկի համագործակցությամբ։ Ժամանակակից մոտեցումներով կառուցվող սեյսմակայուն այս դպրոցը կհամապատասխանի միջազգային չափանիշներին բնական աղետների դեպքում որպես ապաստարան կծառայի տվյալ տարածաշրջանի բնակչությանը։ Վարչապետին տեղեկացվել է, որ դպրոցի շինաշխատանքները կավարտվեն ընթացիկ տարվա մայիսին։ Ուսումնական հաստատությունը կհամալրվի ժամանակակից գույքով եւ տեխնիկական միջոցներով։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է շինաշխատանքների որակյալ իրականացումն ու ընդգծել, որ դրանք պետք է պահել մշտական հսկողության ներքո։ Դպրոցը նախատեսված է 2 զուգահեռ հոսքերում 432 աշակերտի համար։ Վարչապետին զեկուցվել է, որ երկհարկանի այս կառույցը 3857 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով բաղկացած է 3 մասնաշենքից, որոնք միացված են սեյսմիկ կոնստրուկտիվ կարերով։ Դպրոցի նախկին շենքը 88-ի երկրաշարժից ստացած բազմաթիվ վնասվածքների հետևանքով ճանաչվել է վթարային եւ ապամոնտաժվել է։ Այսօր ուսուցումն իրականացվում է Տեխնոսար գործարանի Եռահարկ ադմինիստրատիվ շենքում։ Նորակառույց դպրոցը նախատեսված է ապամոնտաժված դպրոցի տարածքում։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է ավելի քան 1 միլիարդ դրամ։ Իմ Քայլը հանուն Լոռու մարզի ներդրումային բիզնես ծրագրի շրջանակներում անցկացվող համաժողովից հետո լրագրողների հարցերին է պատասխանել տնտեսական զարգացման ու ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Նախարարն անդրադարձել է ոչ միայն ծրագրի հնարավորություններին, այլև խոսել տնտեսական հեղափոխության իրականացման ընթացքի ու ակնկալվող արդյունքների մասին։ Տեսնել այն բիզնես ծրագրերը, որոնք իրենք կհամարեն հնարավորություն, մասնակցել դրանց։ Ես կարծում եմ յուրաքանչյուր ծրագրի իրականացման գրավչությունը որոշում է մասնակիցը։ Ես չեմ կարող գնահատականներ տալ, այն իմ գործընկերները, ովքեր նախնական որոշակի քննարկումներ ունեցել են այս 50 ծրագրերի ուսումնասիրությանը, ասում են, որ այնտեղ հետաքրքիր բաներ կան։ Ընդհանրապես այդ ծրագրի շրջանակներում, երբ որ պետությունները իրենց ծրագրերը իրականացնում են ինֆորմացիոն անվտանգության տեսանկյունից, ինֆորմացիոն անվտանգության տեսանկյունից միշտ հաշվի են առնում բազմաթիվ հանգամանքներ։ Եվ այդ հանգամանքները հաշվի են առնվելու։ Այդ մենք հիմա ծրագիր չունենք իրականացվելի, որ հաշվի առնված լինի կամ չլինի, բայց ընդհանրապես ցանկացած ծրագրի ընթացքում այդպիսի վտանգները հաշվի են առնում, իհարկե։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հյուրընկալել է Նորին Սուրբ Օծություն Տերտեր Գարեգին Բծայրագույն Պատրիարք, Համենայն Հայոց Կաթողիկոսին եւ Նորին Սուրբ Օծություն Տերտեր Արամ Առաջին Մեծի Տանն Կիլիկիո Կաթողիկոսին։ Ողջունելով հոգևոր Պետերին, նախագահ Սարգսյանը նշել է. «Մեր եկեղեցին բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ ծրագրեր ունի, հսկայական անելիք եւ այդ անելիքները շատ են թե Հայաստանում, թե Սփյուռքում եւ թե Արցախում»։ Նախագահը պատրաստակամություն է հայտնել քննարկել, թե ինչով կարող է որպես Հայաստանի նախագահ, որպես հայ հավատացյալ աջակցել ու օժանդակել հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու գործունեությանը։ Կարծում եմ եկեղեցին հսկայական անելիք 1700 տարվա իր արածի կողքին, կարծում եմ եւս 1700 տարի դեռ անելիք ունենք, բայց այդ 1700 տարին հիմա է սկսվում, այնպես որ անելիքները շատ են։ Եվ Հայաստանում, եւ Սփյուռքում, եւ Արցախում, այնպես որ շատ ուրախ եմ վերապարտել ձեր այցելության առիթով։ Ձեր տունն է, ձեր հայրենիքն է, մեր հայրենիքն է, ոնց որ պատրաստ եմ խոսենք, քննարկենք, եւ ինչով ես կարող եմ որպես հանրապետության նախագահ եւ որպես հայ հավատացյալ աջակցեմ, պատրաստ եմ վերապարտել։ Ուրեմն նախագահ, ուրախ ենք, որ այսօր մենք վերապարտել ենք այցելեցինք ձեր օջախ։ Արամ Կաթողիկոսը ուրեմն երորի այցով Հայաստանում է, և մենք միասնաբար, ինչպես ասացիք, եկեղեցին ունի բազում հարցեր, բազում խնդիրներ, բազում ծրագրեր, և մենք համատեղ միասնաբար այս օրերին քննարկեցինք մեր եկեղեցուն առնչված խնդիրներ, հարցեր, և ուրախ եմ, որ մենք հստակ նաև ճրական կերպով հաստատեցինք, որ պիտի շարունակենք
պատմական առաքելությունը մեր եկեղեցու մեր ժողովրդի կյանքում զորավիճ լինելով մեր հայրենի պետությանը, նաև նպաստելով, որպեսզի մեր երկիրը շարունակի ապահով, անվտանգ, առաջընթացի մեջ իր բարոր կյանքը։ Մեր մոդեցումը հայրենիքին երկու վեհապարներում ծեր, եվ վստահ եմ հայրենիքի ծառայության նվիրված բոլորին այն է, թե ինչպես կնանք մեր այս փոքր հայրենիքը հզորացնել, ծաղկեցնել։ Մեզ մեր յուրաքանչյուրը անելիք ունի։ Ես ասելիքներում չեմ ավատար, ասելիքները գուքան ու գերտան, բայց անելիքները կմնան որպես եկեղեցի, որպես կառավարություն, խորհրդարան, նախագահ, վարչապետ, մեզ մեր յուրաքանչյուրը իր պատասխանատվության ձիրեն մեզ անելիքներ ունի։ Եվ այդ անելիքները մենք կոչված ենք բարձրագույն աստիճանի պատասխանատվության, գիտակցության, անձնավության կատարելու։ Փետրվարի 17-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտությունների շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 150 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապաների ուղությամբ արձակել է ավելի քան 1500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հետևում են և լիակատար վերահսկողություն պահպանում առաջնագծում, շարունակելով վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Այսօր նշվում է հայրենիքի պաշտպանի օրը, 1922 թվականից այսօրը պաշտոնապես համարվել է կարմիր բանակի օր, ավելի ուշ ԽՍՀՄ-ում այն նշվում էր որպես խորհրդային բանակի օր։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո օրը անվանափոխվել է եւ կոչվում է հայրենիքի պաշտպանի օր։ Երևանի հաղթանակ զբոսայգում եւս տոնը նշվել է, զբոսայգում են հավաքվել Հայաստանում հայրենական մեծ պատերազմի վետերաններ, Հայաստանի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի ներկայացուցիչներ, Հայաստանում ռուսական համայնքի ներկայացուցիչներ։ Ներկաները ծաղիկներ են խոնարել անհայտ զինվորի Հուշակարին, իրենց հարգանքի տուրքը մատուցելով հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակին։ Միջոցառում նավարտվել է հայ և ռուս զինծառայողների հանդիսավոր քայլերթով։ Հայկական և ռուսական օրհներգերի ներքո Գյումրիում տեղակայված 102 ռազմաբազան մեկնարկեց միջոցառումը։ Այսօրը հայ և ռուս զինծառայողների համար ևս մեկ առիթ է մեծարելու հայրենիքի պաշտպանին։ Բոլոր ժամանակներում հայրենիքի պաշտպանությունը եղել է յուրաքանչյուր տեղամարդու սուրբ պարտականությունը։ Զինծառայողների ներկայիս սերունդը ազնվորեն է կատարում զինծառայողի իր պարտականությունները։ Նվիրվածությունը հայրենիքին, ընտանիքին, հպարտությունն ու հայրենասիրությունը միավորում են մարդկանց, անկախ տարիքից, սեռից ու կոչումից։ Ինչպես ամեն տարի հայրենիքի պաշտպանի օրը պարգևատրվում են լավագույնները, մեդալներ ու պատվոգրեր են ստանում գերազանց ծառայության, նվիրվածության ու հայ-ռուսական հարաբերությունների զարգացման համար մեծ ներդրում ունեցողները։ Հարուրերկու ռազմաբազայում զինտեխնիկան տեսնելու հնարավորություն ունեն բոլորը։ Ռազմաբազայի զինտեխնիկան ամեն տարի թարմացվում ու նորացվում է, իսկ բաց դռների նպատակը բանակի մարտունակության ցուցադրությունն է։ Праздник, который празднуется уже на протяжении почти 100 лет, արդեն 100 տարի այս տոնը նշում ենք մեր հայ ընկերների, վետերանների ու ռազմաբազայի զինծառայողների մասնակցությամբ։ Բաց դռների օրը մենք ներկայացնում ենք մեր ամբողջ զինտեխնիկան։ Այցելության համար բաց է մեր եկեղեցին, մեր թանգարանը։ Յուրաքանչյուր օր մեր զինվորական պատրաստվածությունը թե ռուսական, թե հայկական կողմում ավելի կատարելակորձվում ու ամրանում է։ Օրեցօր ավելի մարդունակ է դառնում մեր բանակը։ Ռազմաբազայի առանձին տարածքում էլ ուսումնավարժանքի ամեն տարի այսօրը հնարավորություն են ձեռվում պատանի երկրապահներին ծանոթանալու արկազին տեխնիկայի շահագործման հմտություններին, հատկապես մեծ է կրակել ցանկացողների թիվը, իսկ խորհրդատուների դերում ավագ զինծառայողներն են, որոնք առավել են կարևորում հայրենասիրական դաստիարակությունը։ Պատրիոտիչեսկայե նապրավլենիե նաշա յունարմեյցի
Մեր պատանի երկրապաներն էին այստեղ։ Կային նախկին պիոներներ։ Մենք պահպանում ենք մեր նախնիների ավանդույթները, այնպես որ բարի գալուց պատանի երկրապաների միություն։ Դռները բաց են բոլոր ցանկացողների համար, նրանց, ովքեր գնահատում են իրենց հայրենիքը, որտեղ էլ այն լինի։ Հայ-ռուսական հարաբերությունները դարերի պատմություն ունեն, եղբայրական կապը տարիների ընթացքում պահպանվել է փոխադարձ վստահության և գործընկերության շնորհիվ։ Ռուսաստանը Հայաստանի ռազմական լավագույն գործընկերների ցանկում է, ինչը երկու կողմն էլ քաջ գիտակցում են։ Հարաբերում հայ-ռուսական համագործակցության ունենք, մենք համատեղ պլան, մեր պլանով զբաղվում ենք, համագործակցում ենք միասին, զբաղվում ենք մարտական պատասխանատվությամբ և ընդհանրապես շատ լավ հարաբերություններ միասին։ Միջոցառման ավարտին էլ ավանդական զինվորական ճաշն ու խոտաբույսերով թեյը վայելելու հնարավորություն ունեցան բոլոր ներկաները։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազայի դիմաց աջակցություն Հայաստանում ռուսական ռազմական ներկայության տեղի ունեցել ակցիա կոմունիստական կուսակցության անդամների խոսքով ակցիան արձագանք է այն քաղաքականության դեմ, որը միտված է ռուսական 102-րդ ռազմական բազայի Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմավարական միության գաղափարի վարկաբեկմանը։ Բացի տեղացիներից ակցիային մասնակցել են նաև Երևանից ժամանած կոմունիստական կուսակցության ակտիվիստները։ Վերջիններս պահանջել են նաև, որ 102-րդ ռազմաբազան մնա իր տեղում, շարունակի իր առաքելությունը և մնա Հայաստանի լավագույն ռազմական գործընկերների ցանկում։ Ակցիայի ավարտին ակտիվիստներին ուղեկցել են 102-րդ ռազմաբազը, որտեղ նրանք համտեսել են զինվորական ճաշ։ Մեր քաղաքացիները ևս այստեղ են աշխատում, սա նրանց համար լավ աշխատատեղ է։ Փող շահավետությունն ամեն դեպքում կա, այս ռազմաբազան պետք է մնա և կապը մեր ու Ռուսաստանի Դաշնության միջև պետք է լինի կայուն։ Մենք դեմ ենք հակառուսական մտեցումներին և մշտապես Ռուսաստանի կողմից ենք։ Այն, որ Հայաստանն ու Ռուսաստանը եղբայրական պետություններ են, որոնք միշտ քայլելու են կողք կողքի, այդ մասին կասկած անգամ լինել չի կարող, իմ միակ առաջարկ հյուրընկալվել մեզ, համտեսել մեր զինվորական կաշան և շրջել ռուսական ռազմաբազայում, ինչպես ռուսական ավանդույթն է։ Պահանջը նա է, որ ռազմաբազան ստեղից չհանեն, որովհետև մեր միակ անվտանգությունն ապահովողն է։ Ես գտնում եմ, որ եթե 102-րդ ռազմաբազան Հայաստանից հանելով, մենք վտանգում ենք մեր անվտանգությունը։ Ճիշտ 102-րդ բազայում ինչ որ դեպքեր են կատարվել, հանցագործություններ, բայց դա չի կարելի քաղաքականացնել։ Ասում են ինչ որ բազայի աշխատակիցը սպանել են կնոջը, իհարկե դա ցավալի դեպք է, բայց հայն էլ է հային սպանում, ինչ անենք։ Դա ընդունելի չի, թող պատժվի, հանցագործը թող պատժվի, դա կլինի հայ, ռուս, թե ինչ կլինի, բայց վերագրել այդ ամբողջը ռազմաբազային եւ ռուս ժողովրդին, դա չի կարելի։ Որ պետք է լինենք միշտ ռուսական, ձերքը բռնած, համերաշխ, համերաշխությունը պետք է լինի անպայման, առանց իրանց, իրանք առանց մեզ, մենք առանց իրա, մենք չենք կարող այդ բացակայությունը զգալ, հասկանում եք։ Ռուս մեծ ազգը մեր բարեկամն է, մեր մեծ եղբայրն է ու պահապանն է, եթե մենք այսօր ռուսին վանենք, համոզված եղեք, սխալ մենք կանենք, ռուսը եղել է, կա ու կլինի, պաշտպանը հայի ընդդեմ դժնամու։ Գյումրու մարզամշակութային կենտրոնում կայացել է միջոցառում նվիրված հայրենիքի պաշտպանի օրվան։ Միջոցառման ներկայ են մարզային իշխանության ներկայացուցիչները, ռուսական ռազմաբազայի զինծառայողներ ու սպաներ։ Միջոցառմանը հնչել են ռուսական ռազմահայրենասիրական ստեղծագործություններ հայ երկիչների կատարմամբ։ Ելույթ են ունեցել նաև ռուսական պարային խմբերը։ Տոնը կարևոր է ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Հայաստանի համար։ Ֆաշիստական Գերմանիայի դեմ պայքարում կրվել են նաև մեր հայրենակիցները, իր խոսքում նշել է Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը։ Միջոցառման արմատները իհարկե գնում են մեր ընտանուր պատմության մեջ, և այդ ընտանուր պատմությանը հայ ժողովուրդը հավասարաչափ մասնակցում է, եթե ոչ նույնիսկ մի փոքր այդ ազգապնակության տոկոսային հարաբերությամբ, և ըստ էության մեր բոլորի պապիկները, տատիկները իրենք նաև ուղղակիորեն այդ հաղթանակի կերտման մասնակիցներն են, և մեր համար ևս մեր տատիկների և պապիկների հաղթանակը, մեր տատիկների և պապիկների այդ ապրած մակարած տարիները ինքը ևս նշանակություն ունեն, և փետրվարի 23-ը հենց ուղղակիորեն նաև այդ մեր
ընտանուր անցյալի խորհրդանիշներից մեկն է, որի հետ կապված հրավերք ենք ստացել եւ մասնակցեցինք, ներկայացրեցինք նաեւ շնորհավորանքը հայրենիքի պաշտպաններին, այստեղ նաեւ վետերաններ ունենք իրենց ուղված, որովհետեւ ես իմ տատիկի օրինակի վրա եմ հիշում, ցավոք մենակ տատիկիս եմ տեսել, հենց իր համար այսօրը շատ կարևոր օր էր եւ այդ օրվա խորհրդով ենք մենք այստեղ։ На территории военной базы день открытых дверей, куда приглашены все дюмрийцы. Այստեղ կարող են ներկայացնել բոլոր նրանք, ովքեր կապ ունեն այս տոնի հետ։ Մենք որոշեցինք այս դալիճում կազմակերպել միջոցառում նվիրված զինծառայողներին ու նրանց ընտանիքներին, ովքեր ապրում են Գյումրիում։ Հրավիրված են ինչպես պաշտոնյաները, այնպես էլ սահմանապանները։ Ներկա են նաև հայ զինվորականները։ Դալիճը լեփլեցուն է, այստեղ են նաև մարդիկ, որոնք որևէ կապ ունեն օրվա ու զինվորական կյանքի հետ։ Տոնը բացի պետականից նաև ազգային է։ Государственного праздника Российской Федерации Дня защитника Отечества. Ռուսական պետական տոներից կարևորագույնը նշեցինք հայ զինվորական ընկերների ու քաղաքի մտավորական հանրության հետ, եւ այն իսկապես ստացվեց։ Մեկնարկել է մաթեմատիկայի դպրոցական օլիմպիադայի մարզային փուլը։ Շիրակի մարզից տարածքային կամ որ նույնն է դպրոցական փուլն ախտահարելու մարզային փուլին մասնակցություն ունենալու իրավունք են ստացել 221 աշակերտ։ Ընդ որում այս տարի ի տարբերություն նախորդ տարիների օլիմպիադային մասնակցողների շարքում են նաև 5-ից 7-րդ դասարանի աշակերտներ։ Անցած տարվանից պստիկ մաթեմատիկոս այդպիսի վերջտարությամբ անցկացվում է նաև հանրապետական օլիմպիադա 5-ից 7-րդ դասարանցիների համար։ Այսօր մարզային փուլի մասնակիցների թիվը 5-ից 7-րդ դասարանցիների շրջանում 75-ն է։ Ընդ որում լայն ընդգրկումով մեր մարզի համարյա բոլոր տարածաշրջաններից, Անիից, Արտիգից, Ախուրյանից, Աշոցկից, Գյումրիից, Ախուրյանից Օլիմպիադայի մարզային փուլը հաղթահարելու համար սահմանված ժամանակը տարբեր է տարիքային երկու խմբերի համար։ 5-ից 7-րդ դասարանի աշակերտներին հանձնարարությունները կատարելու համար տրվել է 150, իսկ 8-ից 12-րդ դասարանցիներին 180 րոպե ժամանակ։ Տարբեր են նաև խմբերի աշխատանքների ստուգման ձևաչափերը։ Աշակերտները աշխատանքը ավարտելուց հետո հանձնաժողովը կոդավորում է աշխատանքները եւ կոդավորված աշխատանքները հանձնաժողովի անդամները ստուգում են։ Ստուգման արդյունքները կարող են նաև դժգոհ լինելու դեպքում աշակերտները բողոքարկել, բողոքարկման համար մարզիկրության վարչությունից կողմից կսահմանվի օր, ժամ, եթե կլինեն բողոքարկվող աշխատանքներ կամ աշխատանքների քննադատականների փոփոխություններ, վերջնական արդյունքում արդեն ճշտված ցուցակը մարզի աշակերտների կուղարկվի հանրապետական հանձնաժողով։ 5-ից 7-րդ դասարանի աշակերտները ձևաթղթերով են հանձնելու պատասխանները, իսկ 8-ից 12-րդ դասարանի աշակերտների աշխատանքները ստորգվել է հանձնաժողովը։ Օլիմպիադային մասնակցող աշակերտների խոսքով ի տարբերություն նախորդ տարվա այս տարի խնդիրները պարզ եւ հասկանալի են ձևակերպված։ Այնուամենայնիվ միայն դպրոցական գիտելիքներով առաջադրանքները լիովին հաղթահարելը բարդ կլինի։ Օլիմպիական խմբակների ժամանակ ամեն խնդրին յուրահատուկ մոտեցում ենք ցույց տալիս, հետաքրքիր մտածողություն ենք ձեռբերում, իսկ եթե միայն դպրոցական ծրագրով սահմանափակվենք, ինձ թվում է շատ դժվար կլինի։ Եթե հիմնվենք դպրոցական գիտելիքների վրա, բնականաբար մոտավորապես 50-ից 70%-ը կկարողանանք լուծել, մնացածը հենվում են տրամաբանության եւ այլ ընտրանկային գիտելիքների վրա։ Օլիմպիադայի ավարտից անմիջապես հետո առաջադրանքներն ու դրանց պատասխանները կտեղադրվեն olimp.am կայքում, իսկ աշակերտների ցուցանիշները հայտնի կլինեն ստուգման եւ վերստուգման փուլերից հետո երկօրյա ժամկետում։ Տիգրանուհի Կուրղինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը կոռուպցիայի դեմ պայքարին ուղղված իր գործառույթների իրականացման շրջանակներում ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտել է Հայաստանի Հանրապետության գյուղնախարարության սննդի անվտանգության պետական ծառայության մի խումբ աշխատակիցների կողմից կաշառք պահանջելու եւ ստանալու դեպքեր։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության Գյուղնախարարության Սննդի Անվտանգության Պետական Ծառայության Շիրակի մարզային կենտրոնի պետ ԱՄՆ ծառայության շահերին հակառակ օգտագործելով մարզում գործող մի շարք ձեռնարկատերերի օգտին դրսևորելով ակնհայտ ապօրինի անգործություն չի արձանագրել սննդամթերքի պահպանման, տեղափոխման եւ վաճարքի գործընթացում Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջների խախտման դեպքերը չի կայացրել խախտումներ իրականացրած տնտեսվարողների գործունեության կասեցման կամ արգելման
սելքի որոշումներ, մի շարք ընկերություններում չի իրականացրել ստուգումներ, ինչի դիմաց անձամբ կամ նույն կենտրոնի աշխատակիցների միջոցով 2018 թվականի հուլիսից մինչև 2019 թվականի հունվար ամիս նկաժամանակահատվածում պարբերաբար պահանջել և ստացել է 30-ից 120 հազարական դրամ կաշառք գումար։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով մեղադրանք է առաջադրվել մեկ անձի, խափաման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Կատարվում է նախաքննություն, միջոցներ են ձեռնարկվում, բոլոր հանցադեպերը և կոռուպցիոն դրսևորումներին հնարավոր առնչակից անձած շրջանակը պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին կժամանի Երևան հաջորդ շաբաթ, այդ մասին տեղեկացնում է դեսպանության Facebook-ի էջը։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների դեսպանությունը տեղեկացրել էր, որ այս շաբաթ Լին Թրեյսին երթվեց ծառայել Հայաստանի Հանրապետությունում որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան։ Դեսպան Թրեյսին ԱՄՆ դիվանագիտական ծառայության ավագ կադրային դիվանագետ է և Հայաստանում ներկայացնելու է Միացյալ Նահանգների նախագահին, տեղեկացնում է ԱՄՆ դեսպանության Facebook-յան էջը։ Ռուսաստանում ձերբակալված ամերիկացի հայտնի գործարար ներդրող Մայքլ Քելվին ներկայացվել է խարդախության մեղադրանք։ Գործարարը հերքել է մեղադրանքներ ավելի քան 37 միլիոն դոլարի գործարքի շուրջ։ Նրա ձերբակալությունը ցնցել է ողջ բիզնես հանրությունը։ Սա շոկ է, դա ոչ միայն վնասում է, այլ նաև խաթարում ռազմավարական նախաձեռնությունների գործակալության ամբողջ գործունեությունը։ Շուրջ 7-8 տարի հսկա աշխատանք էր տարվել ներդրումային միջավայրի բարելավման ուղղությամբ։ Ձերբակալությունը ինքնին հակասում է Կրեմլի և անձամբ Պուտինի քաղաքականությանը, ով բազմիցս խնդրել է խուսափել այն իրավիճակներից, որոնք կարող են վնասել երկրի տնտեսությանը։ Քելվի ձերբակալությունից հետո Ռուսաստանի նախագահ կրկին վերահաստատել է իր մոտեցումը։ Մեր նպատակներին հասնելու համար մենք պետք է վերացնենք այն ամենը, ինչը սահմանափակում է ձեր արկատների ազատությունները և նախաձեռնությունները։ Ազնիվ գործարարները չպետք է վախենան, որ կարող են ենթարկվել քրեական կամ վարչական պատասխանատվության։ Ռուսաստանի տնտեսությունը արդեն մեծ վնասներ է կրել անվստահելի ներդրումային միջավայրի և պատժամիջոցների պատճառով։ Այժմ արդեն Պուտինի կողմնակիցներն են ահազանգում Քելվի ձերբակալության մասին։ Ալեքսեյ Կուդրինը դա անվանել է արտակարգ իրավիճակ տնտեսության համար, իսկ տնտեսագետները նախազգուշացնում են, որ այն ստեղծում է վախի մթնոլորտ ֆինանսական սեկտորում։ Այս պահին դա վնասում է տնտեսությանը։ Դա իհարկե բոլորիս մոտ առաջացնում է ձերբակալվելու վախ։ Քելվիի հետագա ճակատագիրը դեռևս պարզ չէ, սակայն նրա ներդրումների ու ընդհանուր շուկայի վրա բացասական ազդեցությունն ակնհայտ է։ ԱՄՆ Արիզոնա նահանգի Ֆլագստաֆ քաղաքը պատվել է շուրջ 1 մետր ձյան շերտով։ Դա ձյան ամենաառատ տեղումն է 1915 թվականից ի վեր, հաղորդում է CNN-ը։ Վատ եղանակի պատճառով քաղաքում արտակարգ դրության ռեժիմ է հայտարարվել տեղի օդանավակայանում ձյան ծածկույտի մակարդակը շուրջ 90 սանտիմետր է։ Նախորդ ռեկորդը գրանցվել է 104 տարի առաջ։ Այդ ժամանակ քաղաքում տեղումների քանակը 79 սանտիմետր է կազմել։ Արիզոնայի տրանսպորտի վարչությունը վարորդներին խորհուրդ է տվել ժամանակավորապես չուղևորվել նահանգի արևմտյան հատված։ Մարզական ենթակառուցվածքների ու մարզումային պայմանների բացը լրացնող ցանկացած քայլ գյումրեցի մարզիկներն ընդունում են մեծ ոգևորվածությամբ։ Հույսը, որ մի օր մարզվելու են բարեկարգ ու անհրաժեշտ բոլոր պարագաներով հագեցած մարզաթալիչներում, նոր ուժով է պրանքում։ Մյուս կողմից խոստովանում են, որ դժվարությամբ են բաժանվում արդեն հնացած, բայց իրենց համար արդեն թանկարժեք հույքից, չէ՞ որ հենց դրանց օգնությամբ են տարիներ շարունակ կատարելագործել իրենց վարպետությունը։ Գյումրու Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի բռնցքամարտի մարզաթալիչը վերջերս է համալրվել ժամանակակից գույքով, մասնավորապես բարձրորակ պարկերով։ Այլևս կարիք չկա ժամանակ առ ժամանակ կարկատել ու հերթական կյանքը շնորել վաղուց շարքից դուրս եկած գույքին։ Նորերի վրա հեշտ է աշխատել, զգալ ու գնահատել հարվածների ճիշտ ուժն ու ավելի նպատակային աշխատել։ Չկախված է մարզիկին, նոր ու հինը տարբերություն չկա էլի, բայց թե նորը ավելի հաջելի է մեզ համար։ Մարզաթալիչն իրենց երկրորդ տունն են համարում, այստեղ ամեն անկյունը պատմում է սաների անցած բարդ ու դժվարին ուղին։ Հերթը նոր սերնդինն է, որն արդեն թակում է մեծ սպորտի դուռը։ Առաջին լուրջ քայլերն են անում դեպի մարզական օլիմպ։ Դեռ պետք է ուժը ցույց տալ հանրապետական մրցումների ժամանակ, առջևում Հայաստանի պատանեկան առաջնությունն է։ Մարզիչները այնպես են պատծանում, որ
շատ լավ մարզավիճակում ենք եւ լիքը փորձեր ենք ձեռբերել եւ կարող ենք այս տարի մեդալ բերենք Երևանից։ Արագաուժային պարապմունքներ կենենք, պատրաստում ենք Հայաստանի առաջնությանը, լավ մարզումներ ենք էլի։ Լավ մարզվելու մեջ մտնում են լավ ֆիզիկական ձեռբերել, որ ֆիզիկականից ցույց չլինենք ռինգին եւ լավ տեխնիկա ցույց տանք։ Ան մնացորդ նվիրում աշխատասիրություն ու փոխադարձ հարգանք մարզի 20 հարաբերություններում։ Սա է նրանց հաջողության գրավականը։ Տարիների ընթացքում սերնտեսերունդ փոխանցված ավանդույթներից շեղվելու միտում անգամ չկա։ Նույնիսկ երկմտում են հնարավորության դեպքում արդյոք արժե լքել դալիճն ու տեղափոխվել նոր մարզադալիճ, սակայն վստահեցնում են, ոչինչ չի խանգարի հասնելու իրենց երազանքին։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր